Так, բարև բոլորի ժողովուրդ ջան։ Բոլորին բարևներ, ախպերներ։ Տաքս։ Բոլորին բարևներ, ժողովուրդ ջան։ Ստրիմը սկսված է։ Տաք։ Սաղին բարևներ, լավ ստրիմ, ախպերներ ջան։ Ապրեք շատ լայքերի համար, խզարեք, ովքեր չեն դրեք։ Տաքս։ Բոլորին բարևներ, բարև Էլենին, բարև Սամվել Շարյանին, բարև Պրովիպ ջան, բարև ախպերը, Սաղիթ բարև, տղեկ ջան, ախպերներ ջան ու Էլեն ջան։ Ուսում Սաղիթ լավ է, ամեն ինչ լավ է։ Տաքս։ Շո։ Այսօր էլի PUBG կտժեսնենք, այս երկար վաղթը ստրիմ չէի արել, չէր ստացվում։ Так что это PUBG account, մտեք դրուկ բան տվեք, անչեմ խանգ իր այդ ախպերներ։ Եթե նոր մարդիկ կան, որ իմ դրուզյաներում չունեմ, չեն խաղացել, մտեք դրուկ տամ խանգ։ Так, всё. Так, PUBG, PUBG. Դրանք ի՞նչ կա, չկա PUBG-ում։ Так, ինչ չէ վերցնենք դրանք։ Так, այդիդ գրի ախպեր գամ։ Հեսա այդիս էկրանով ցույց տամ ստրիմով ախպերս։ Դրուկ դու կանչեմ, հա, ախպեր։ Էլ չգրեմ, էլի մեկ էլ։ Ահա, հեսա այդիս ախպերս։ Պրովիպ ջան։ Էն այդիս էլ Նիկս էլ։ Ոնց արմարա դրուկ դու վեկալեմ կանչեմ ախպերս։ Всё. Դրուկ դու ախպերս, ես մի չգիտեմ, ոստի ինչ կա, չկա։ Եկա վախտա չի մտա։ Так, ստեղ кейս մեջ չունենք, հա, որ բացենք։ Չունենք։ Так, ստեղ кейսերից բանը ավելացրել են։ Հա, այնա դրուկը տես ախպերս, հեսա կվերցնեմ։ Մոպենեմ։ Այս պրեմումը 7 օր է մնաց է պրեմումին։ 2 օր է կլասիկին, արա լավ է։ Մնաց լավ բան չկարացինք անենք։ Ահա, ախպերս։ Всё։ Քել դու արի էլի ախպերս կանչեմ, դու արի, որտեվ կարխո ուրիշ տղեկ է բանգան։ Պրիվետ, բրատ։ Շո, բարև ախպերս։ Շո։ Լսվում ա ձեր նոս ախպերս։ Հա, լսվում ա ախպեր։ Հա, վահե ա ունոս ախպերս։ Հա, իմն է մահերը, ուրախ եմ։ Նմանապես ախպերս։ Ահա, հելանք խաղալու։ Դի ախպեր, դի դու սկվադի դեմ խաղանք։ Սկվադի, թե եթե մարդ չկա լալացո։ Չէ, ոնց որ չկա, լավ է, դա սկվադի ախպեր։ Ուզում ես դի դու օների դեմ մի հատ խաղանք, հետո նոր սկվադի։ Շո։ Հելանք։ Ժողովուրդ ջան, գնացինք մեր ախպոր Վահե ախպոր հետ, նա նոր ծանոթացանք, ելանք տժեսնելու։
Tags. Եթե նոր մարդիկ լինեն ալիքում, կարակ բաժանորդագրվեք, որ ստրիմները բաշի թողնեք, ժողովուրդ ջան։ Հայաստանից ես աղբեր։ Ե՞ աղբեր, Գերմանիայից։ Ահա։ Ատեղ էլա շոկ։ Չռի էլի։ Պասի քեզ։ Չէ, արդեն հոբ է աղբեր։ Քել դու տար էլի։ Ես տանեմ, տանեմ աղբեր։ Տանեմ, բայց Հավայ իշտ ենք ստե արդեն։ Ես իմ որտե ուզում ես տար աղբեր։ Հայաստանից ես աղբեր, ավելի ես ապրում։ Ահա։ Որդ է։ Արզնի, գիտես, Արզնի գյուղ։ Ահա, ոչ է։ Ահա, տար աղբեր։ Ծանոտ բան չունես Արզնիում։ Չէ, աղբեր։ Ահա։ Դա երկար վախտել է, էլի, համարա դուսան։ Ահա։ Բայց ոնց է լավ այդեղ։ Աղբերի համար, հա։ Արդիկ կան բողոք մեն աղբեր։ Չեն արմարվում։ Մարդ է իչ է աղբեր ստե։ Ահա։ Մարդվեր։ Ես երկու օրը չեմ խաղացել, ձեռս փակա։ Այս է գբացի։ Ճոխը պեցի աղբեր երկու։ Մալադեց։ Ես ուտում եմ չտե։ 4x, եթե ուզում ես, թե դեմը կտել եմ պրաստել։ Ահա, տեսեմ։ Օքեյ, սա կվեկալում, մերսի։ Քանի տարեկան ես աղբեր դու։ 26 աղբեր։ Ահա, ես է 15։ Աղբեր։ Աղբեր։ Տակ, ահա։ Սնցանենք, շա։ Իրեք իկս ուզում ես։ Չէ, լավա, 4x-ը վեկալ եմ ենք, ու ասաց։ Չնենցա, որ ավել ա, վեկալ եմ, կարամ տամ, ապե չէ։ Չէ, չէ, ապրս։ 4x-ով յոլա կետը։ Մանտր սնայպ ճարենք, լավ կնի։ Երորդ շլեմ պետք ա։ Հա։ Այս աստեղա։ Կարաս գազ վերցնես մի ոպեն։ Ուպրավլին էից միատ։ Բայց ես նրա վրով անց է, անչի չի վեկալ է։ Չա ունց որ։ Ստեղ կցած է։ Միլոպը։ Այն։ Կապով եմ անց է։ Այն։ Վեկալ է։ Հրտենամ։ Ասյա։ Այմա նշում արդեն։ Այդ նաստրոյքեն ես է պտի տնեմ մի ոպե աղբեր։ Հա դիր դիր հանգիստ։ Ես եմ նա նոր դրեցի։ Մոմենտ էմուլատրս փախնում է աղբեր։ Հա դու էլ ես կոմպով։ Մեր պատ կնում կակայիմ։ Հա։ Վեջիք ստամ կես, բրատ, ինչ պետ չի։ Ահա, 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 անպայման աղբեր։ Շո, վեկալել եմ ես է կտամ։ Քանի FPS ես խաղում որ։ Դե մարդ կա ախպեր 90։ Այսա։ Մոլոդես։ Սպասիս թե կցեմ 6x-ը։
շատ շուտ բանի չես հաղթել։ Դե մի 4 օր կնի երևի որ սթրիմ բան չեմ արել։ Բայց մի 3 օր առաջ մտել եմ էլի։ Չէ, ես ջոգի մի 2-3 ամիս չես հաղթել կամ ավելի շատ։ Ոչ, չէ, ախպեր, այդքան։ Այս սեզոն ինչ ես, որ ասը ես, հա? Աս, չես ռանք չեմ խաղմա, բեր բաբշը։ Հա։ Մի անգամ եմ ռանք խաղթը, ուզեցել եմ աս հելնեմ, իտո տենց չեի խաղմ ռանք, բայց ես լավ մսոտ տեղը չեի թրնում, էլի։ Բայց հեռու էլ չեի թրնում։ Հա, պարձախ։ Ես լուտ անենք, հա։ Եթե քեզ պետք է լուտ, ախպեր, կարաս անես։ Ինձ որ պետք չի էլ։ Սնայպ ունես դու։ Չէ, ես դիպիկում տենց շատ սնայպեր չեմ պահում, ախպեր։ Մանավանդ դուոյի վախ։ Դրա 4 հոգանոցի վախ կարող է տենց խաղամ, բայց դիպիկում չէ։ Ուզում ես մյուսը երանգել այդ հանք։ Հոպ մարդ կստեմ ոնց։ Ախպեր, մեկ այմ Մարդկա ստանում եմ։ Բացի ցանուկից։ Հա, ըստ է մարդկա։ Չգինեմ բոտա թե։ Այն է, տեսա։ Այն։ Չէ, բոտա ախպեր։ Հա, հա, այս լավ է, տես։ Ուհ, նրան դրոպել եք, ցե կարան գնանք։ Ուր դե։ Բսի այն դեն։ Բս UMP-ով է խաղամ ախպեր։ UMP-ը տոպով յալի։ UMP-ը տոպով է խաղամ մի։ Չէ, պրոստը այնքան որ եկալ եմ էլի։ Որ սնայպ չկա UMP-ն եմ եկալ։ Այս է մի հոգի։ Ահա լավներ։ Օ, լեդնիկը։ Չէ, ջոգե որ լեդնիկը կոնա։ Ա, 4-րդ ուրվ է նախպե։ Ամար դրձ։ Բոտ կլնի են դրձումը։ Ինչ իմ ես դրոպը լարժ լուտանել իստվումը։ Կնա կպի ախպեր, ինձի բանպետ չի։ Ոքի։ Ոպ։ Շամար դրձ։ Մենակ չխփեք, հլա թողեք լուտանամ նոր կխփեք։ Ահա, ավեմ։ Ոչ, հեշտ է։ Պետքա։ Շո, այմա չոտկե։ Հելանք զոնա։ Կել։ Ես մեծ սրան կպեմ մի քիչ կանաչ պատրոն վերցեմ։ Ահա։ Սա top 1 բռնելով կետանք։ Այս դուրն հեշտ է ախպեր։ Արժի, բայց մյուսը սկվադների դեմ խաղանք, որ մի քիչ դժվար ու հետաքրքիր լինի, էլի։ Այո, բրես, հա։ Մի հատ ավտո գնաց Էսյանի վրա, Էսյան այսին։ Հա։ Դե հել ընկել է ձերհետ։ Ստեղով դրոպել էր գցում ես ճամփի վրա։ Դե երևի ենց դրոպի վրա է գնացին։ Հայն, հայն, հայ, կան, հայ, կան։ Ոպ, կպամ մի քիչ զգուշ։ Մերա մի անգամից։ Մի օքեյ։ Հա։ Հոբ զոնան գալիս է։ Կհանեմ թե այդանք զոնան հալավ է չէ մեր կանեմ։ Դե դու անի վազի ախպեր, ոչվեմ կգամ այդպես։ Շո։ Ոչ իմաց է երկու օքեյն են լավ է մի օքեյ։ Շո, թափով ինտարա։ Անցայի կպե դրան։
Դրան պետք է 3-4 պատրոնից կթաց լնեի։ Մի հատիկ կպամ ավտոյի վրից հետո։ Ա Այն անդրոպը դեմնա։ Զոնան, ա, լավ, ոտով կրաց։ Մոտիկա։ Ա Ես կարտի ես էլի դզում, որ մոտիկա զոնան ոտով։ Հա դե, բայց դե որ հերո էլ նմա, էլ արդեն չես հացնում։ Նոց էլ տանումա։ Ավո, բես ամթա տանում, մեն վերջի զոնաները բա։ Ահա, ստեն կարող համա արդմուկ տրնի։ Սերան կել ուժը դժվար ախպեր, վերևները կլնեն։ Իրեք հոգի մարդը մնաց է։ Հիմնել ես ուպրավլենյան արա վերջում խարնվել էր իրար, ախպերես մի երկուր առաջ։ Ինչով տզիմ։ Բայս համ թեր խարնվել, ասինք շիվթը որ պտի առակ վազեմ, շիվթը սխմեի կրակում էր, բան մկնիկով չեր կրակում։ Դու ինչ ծրագրով ես ստրիմ անում, OBS-ով? Չէ, ստրիմ լապս OBS-ով։ Ինչ կաչեցված այն չի, դրա համար եմ ասում։ Այ, դի բիթրեյթիս է։ Որ քիչ է 6000-ը։ Համել 6000-ն ի՞նչ է։ Ի՞նչ։ 6000 ի՞նչ է։ Bitrate է ինտերնետի բանն է, էլի որակա սթրիմի Bitrate-ը։ Հա, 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 ճիշտ։ Դե ինտերնետը համ ուժեղ չի, համ էլ բանը full HD չեմ անում, 720։ Որ նորմալ մի քիչ է թելի, չկախի բան դրա համար է որակա անցա։ Drop-ին կփած է։ Լուտ ես անում։ Կփած է արդեն։ Հա։ Մի հոգի է մնաց է։ Հմ։ Ուտենա սուրավոր։ Հեն ավտով եկավ։ Շո, շի տրուպա։ Հենա տան մեջ մտավ։ Վայ քուարա։ Այ քուարա, գիտես ինչքամ եմ կպե գլխին ախպեր։ Մի հատ գրանատ քտի մեռնում ա։ Մի հատ ցես մեռնելու ա, վայրան չկա։ Արա լավ։ Թռաբը դուց։ Հա, ուրա։ Այն արա։ Բարս պետևնա։ Հանեմ քեզ թե խաղամ։ Ասում եմ, թե գրանատ տամ։ Վայ, ուրա սարիմ վրա տվեմ։ Դզած։ Խաչ գիրա։ Բեր հանեմ քեզ է։ Եկապ, հելի խպի։ Որը լավ արա, ին վրա տվեմ արա վերջի պահին։ Դզած։ Բան կամացրա է, դա չես նայեմ։ Ես այնում եմ տենում։ Բաբա հով ջան, բա ախպեր։ Ինչ կարի խանք։ Սյո։ Ես էլ մեր առաջի խաղա թոպ մեկ դզած։ Ես էլ Սեն Ժորժ ջան, մեր ախպոր հետ առաջի խաղա խզարեցին թոպ մեկ բռնինք հավեսով։ Մեր վայ ախպոր հետ շատ լավ ախաղում գնացինք։ Հենա 2-ը 4 կիլին կարը մարլադեց։ Վերջի պահին սա սիարը, հեսա չեմ խփի հայտարակ եղամ, գրանատ էլ ին վրա տվիմ։ Բայց շատ եկի խփեցի։ Հանա ոնց գրանատը ին վրա գցիմ, վերջի պահին օրը լովը շատ կյանք չգնաց։ Դե չէ հայտարակ կլնենք ստրիմով։ Ես շոյրը դա սկալա շատ ավելի սիրունա, չէ, բայց ահա, սկալա շատ է բերիլ։ Սկալաշ։ Ահա, ոնց որ բերիլ ունի։ Շշշ սիրունա։ Ես հետ կամ ծիրուն չի, իշկ կամ էսի։ Ես RP-ի շորեն, ահա։
Այսօր եմ բարձր։ Բասեն ամարդ կա, կանչ եմ իրեքով այդ հանք։ Հա, կանչի աղբեր ես դու սկսա, բայց եթե ուրիշ մարդ չկա ասենք մոտիկների, տենց պատվորը կանչը տես, որ ուրիշ մարդ չկա էլ է հավայի։ Շո, էղա ունի։ Դու սկսի ես այկա ես։ Շո, էլ ենք։ Արես։ Այս լիվիկը չունես, ով։ Ասմա լիվիկը չես քաշե դու։ Մատ կդնես քաշի արակ լիվիկը։ Ալո։ Հա, լսվում անձենդ։ Հա, լիդեր ինձ դու։ Հա, մատ։ Բայց ի՞նչ ունես, որ։ Հեռախոս փոխի աղբի, ուրիշ հեռախոս եմ առել դեր համար։ Հա, շնորհավոր։ Աբրի։ Բարո Մաշես։ Գաբրիկ, գաբրիկ։ Գաբրիես։ Լավ, լավ քիլեր անես այդ հեռախոսով, top 1 էր։ Ասա, այն բա iPhone 12 ունեի։ Ահա։ Բայց չէի կարող մենյու օգտագործել։ Բտանեսի դի առնեին փոխի։ Շուտ կքաշի հով։ Ուրիշի տվի։ Գնեմ քաշում եմ։ Ահա։ Բասնա մի քիչ իշխանա բացում այ աղբեր։ Իվարգեն։ Տոքսիկ։ Տոքսիկ, բարդ բրատ։ Բարև, բարև աղբերս։ Ոնց վահ է աղբեր։ Ո՞վ է աղբերս, հաջելի է։ Ահա, հենա զաֆն էլ է ուզում մտնի, կարաս 4-ով կդզվենք։ Դզվել։ Բարև զավ, բարև աղբեր։ Սպասեք, մտնում եմ, մտի աղբեր, սպասում ենք։ Սա միջով հովոնը բանը քաշի լիվիկը։ Քաշում աղբեր, սա մի վարկյան սպասեք։ Ահա։ Իմ թե ուզում եք խաղացեք, եսի միջով քաշի արդեն 20-ը։ Մի հատ եք ցենք միջով գաք, հա։ Քաշի ավել։ Հա։ Հա, մի հատ եք ցենք։ Դե մենք մի հատ 2-ով 4 հոգու դեմ խաղանք։ Հենց միջով զաֆն է մտնի, միջով կոմոդը քաշի, հետո 4-ով կետանք։ Այ։ Всё, դե։ Ահա։ Hello, when I sign you in a regular. Ես ակա գազ դու կասես ախը։ Մտա ես, այկու։ Դես աշկիս պտի սպասես, այկ ճան։ Հովոյի հետ մտեք իրար հետ սպասեք, խոսացեք բան, միջև ես ամենք մետ առակ խաղանք ու գանք։ Ոտև Հովոյի մոտ է միջև քաշի հետ լիվիկը, հերը խոսը փոխել է ինչ-որ։ Սիրուն շորով տղա չեն տեսա եկել են ավկվել են նա Գնա տեսի արդեն այստեղ Լեյդնիկի համար ինչքան ես դոնատար է ասում ես հայջա Ախպեր շատ քիչ։ Ո՞րդ։ Շատ մոտավորապես մի 5700-ի կարգի։ Ու տենց 4 level է սարքի։ Հա, ոլոդեց։ Տենց շուտ բան է, հեշտ է մատերիալները։ Չէ, ախպեր, իմ բախտը պրոստը բերեց սավանան։ Հա։ Ու մի հոգի ենց ամենավերջը իջավ նոր տեսա պարաշուտը բացավ։ Օքեյ։ Դա էս է սայթ ախպեր է։ Հենա, հենա, հենա։ Առաջի լետնիկ է։ Marked the location. Իչել են։ Հա, հա, վազում էր։ Լուտ է լինում։
Հեսա եմ 24 ու լուծը ճարարը բան չունեմ է, բրոն չունեմ է, բրոնը պետք է այս ալապիսը գտան Վայ հորը սարև Արարարարար այս ոնց աղբեր Ես ինչ արեց արա Ես գրանատով կցեց Ուրեմը գրանատը կցեց ես թեքվա աղբեր Ես կի ճիմա ձեն էլ չեկավ գրանատի Գրանատի ես Այդ կատոցը լսար Նա Ոչ շլավ էլ են կակրաս ենա տղեքը շատ չեն սպասի Շատ պիս գնացինք է Ըհը Ոչ շլավ Բարև աղբերս, բարև գորդյան Հա, աս աղբեր Բան էլ Իվեր դու նայեմ քաշես թե չէ Հալո Չի ոտով իմ Հա, քաշել է ես է Ավտոպատ բորը անջադածը Պասիկ Կայֆին է կանչեմ Հլնաչաս միտո Իվեմ չեր խաղում Դենը անջատել էր չեր խոսում Սա տենանք չի գալի Մարդ կա կանչեք, թե կանչեմ Մենա մի օքու, մի օքի պտի գա Չատում գրել էր էլի Նոր իմ հետ էր ես հելա բանանետ այդ Հելավ խավիս Դե հելավ լավ Հավ դե դավայ Իրեքով կելեք ետենք Ամպերի կանչեմ ուրեմ ես Դե կանչի ուրմնա Կնոր ուզում էր գար Հան մտավ արդեն, վսյո գնացինք ավ Նավ նա ես պանա հանի երեկ Կասի ուսիով եսի հանի նա հիր Բերիլիսկինը Հարա լավ է Պրապուսինց եվ հանի արա, ուրիշ վաղ բան չեր ձարի Ես բերիլիսկինը հա Հա Հանա դեղց Կոտու Հավա ես պտիտամ չէ Ավտոպատ բուրը հանել ես Մի օգու տեղ կա ժողորջանի, թե խաղացողներ կան կարա գրեք չատում կանչեմ գա կխանք, մի օգու տեղ կա Աղբերներ ջան լայքերի համարը մերսի, 10 լայքի հասնենք եսօր դենենք ինչ ա լինում Լսումա Ահա Ահա լսումա լսումա Ասմը մեն որը բան էի անում ալիքում ես Հաղարգություն 1200 UC Ահա Հարա բան է ռեգլա մարեց Հայքը զավելի Ահա Հաղաքի մարդ եգավ մասնակցում այս Իրեմ չեր եգ ես ստրիմի ինչ էր Մարդ եգավ բապշեն այլու Չխաղարգեցիր Չե հա Կա մարդ կար, մի 3-4 հոգի եկան Ու էի կպի բան արած Կարողը քո բախտը բերի Ոնց ես խաղարկում, որ աղբեր Ինչ խաղարից ես խաղարկում Մեկ վս մեկ Մեկ վս մեկ ենք խաղում Հե, մեկ վս մեկ ենք խաղում Եդո վերջում ֆինալ հելնում Արա, հորս այվ ես ինչքան մարդ կա Արա, դե լավ էլի արա Հայ արա Արա խիեք ստիղ ենում արա Հոլոս տել չիշն եք տղեք Շուտ իչան աղբեր Արի եմ ոտել տես կուր տեկս տուր կեքը չի բաց է արդեն խպում են արա Լավ է
Երկու հատ ունեմ, բայց ստրիմի համար է պետք, էլի։ Ահա, ճոգը չա, լմե վաճան։ Դե ուզում ես ստրիմի վաղտարի խաղանք, կրես ֆինալ հելնես, կարող է հաղթես եսին։ Ադինը կարող չկա ախպել բավշե, ադին ադին 416, չի էլ եղը։ Ադին ադին կարող անձի կրում ես, ախպե հետո ֆինալ ես հելնում, չէ։ Ինչ ուժ է խաղացում մի անուններ գիտես։ Տաքս։ Արա լավ արա այսօր մտա։ Տեսյո։ Ստրիմի անունը ո՞նց է։ Ահա։ Faz PUBG Mobile։ Faz Nigeri Faz փոխիտար PUBG Me։ Faz մա։ Az ne? Az Metatar Pokratar Kapçuni Fazma tens kırılım Et tanışı beri Geri geri Kapçuni kapçuni Filter kanal Et sirek hat bat bir şey var ona sink na? Ke Kaynat bat bir şey ona Vatum bat bir şey ka nor batsa zalika Ահա, մեվակյան ավտելես։ Դու պատպիսկ եղար ինձ ես որբան ջան, Վահա ջան։ Հա, ապրաշատ աղպեր։ Դու մարդ է ձալի։ Կաշմար դոբրի։ Ալո, Կաշմար։ Իպերում։ Կաշմար, չնիկա։ Հուսա թե հայ։ Այ ախպե։ Ախպե, հենց պրոստը գրեմ Faz M-ը ու վերջ, թե PUBG բան տենց բաներ։ PUBG M-ը, PUBG M-ը։ Հա։ Արյուզի նշանա։ Հա։ Նկարը արյուզի նկար է։ Հա, ջոգիցուն 400 պատիկան։ Այս յաշիկին նայ արա։ Like բսում եք 50 յուսի։ Արա դիաշիկը լավն է, բայց 1200 յուսի, բա։ Ասմա don't kill me։ Ճիշտ ասում էլի։ Չի ախպեր։ Դե լավ, go to attack։ Գնացինք։ Ով։ Տասը վախտե նոր ուզում է յանը, ի՞նչ եկա, մարդ չեկա։ Իսկ այդ ամեն ինչը սաղ մի օրվա մեջ, հա՞։ Խոսքի ո՞նց է։ Okay. Ինչելի եթե քիչ լինի հասնենք մի ստրիմով։ Իսկ հերթագրվելովա թե նա չաթում գրեմ գալում են բան ոնց է։ Բաբշե վիդեո եմ գցում այսօր հիմի։ Հա։ Գրում եմ մասնակցում եմ, բայց եթե ստրիմին կան դենց, ինչելի։ Բայց այդքան յուսի քեզ որ դուսով ճիշտն ասա։ Բանը տեսել ես որ մի դասպայով կոդ մոդ են գրում։ Ինչով մի դասպայով կոդ են գրում յուսի ագաբի։ Չէ, ավոքշեմ դու կոդըս գրել։ Այդի բլոկել են կոդերը։ Այ կոդերը իմանալու ձևը գիտեմ։ Այդ բերինը 100 յուսի բան արի, այդ հաջորդ օրը մտա մի հատ է բացի տենց տվես։ Իպա մեզ է ասա այդ կոդերը։ Okay, that's the same thing. I'm going to choose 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 the same thing.
Հել է աղպետի հենց Midas Buy-ը օֆիցիալ սայթով յուսի գցելու համար, թե բոնուս բանա տալի կոդերը։ Բոնուս կոդա է դի։ Դզգուշ չպակեն, տեղից է անցա ստրիմին երկու ժամով պակին։ Դա չէ այ աղպետի։ Երկու ժամով չէ ես, 10 տարով գիտեմ աղպետ, դա 15… Չէ, հովոյն անցա ստրիմին երկու ժամով պակին, ես սայթը իրա որ խաղում ամեր հետ։ Հաստերով պելու։ Հե աստերի կապշե ուրիշ բանը, ասենք յուսի որ արնում ես, թե փող ես Midas Buy-ը արել։ Փողը տալիս յուսի ես արնում։ Դոզը երկուա դրաբավի կամ ոտոս, երազել եմ։ Բոնուս բան, հետին։ Բայ բան չի բրա, յուսի ես աշխատում կամ երկու դեմ։ Ոչ ամ շուստրավատ է սարը էլի, հյուսիներ ես վեկալ է, ծրի։ Enemies ahead. Օդա ակտիվացիա է ստալի, երբ որզում ես արդեն կարող այդ ինդերում ես։ Հենց այդի փուկը նվերներ անում մարդ։ Դենա բայց այդ կոդը հլը Discord-ով մի բան կանենք, մի հատ բանանենք։ Մի հատ բանանենք։ Մենք իրար հետ լավ ենք եղել էլի Հովհ ջան, հիշում ես աղբե։ Միշտ է լավ ենք աղբե։ Որպտակոս։ Լավ ենք եղել, լավ է դանանք։ Շո։ Հոպ, սմարթա թե բոտ։ Չապքվենք իրար կող աղբերներ։ Արելի մարդ կա։ Ի, ես քիլս գողցավ, արիշտ էլ է։ Ոայքո։ Ահ, խարա լավ էլի։ Ծզծ, ոչ, ես ձեր խաղը կնայեմ։ Դապիտ մի արա ուռոտ։ Բեք, 6x, 3x, 4x, 10x, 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 Լետնիկով վրա տվեց։ Լետնիկ։ Հա, Լետնիկով ինքը։ Պրիվետ, պրիվետ, Էլեն ջան։ Որը VIP-ն էլ գցի։ 1000 պրիվետ, Էլեն ջան։ Արա գցին, արա։ Բրոն չկար բաբշե ախբերին վրա էս։ Հա, դու մեկին գցի, չէ՞, ոնց որ։ Հա, մեկին քցի էլ չեմ ասում քանի օկու կպա։ Դրան կաշմար ինչ անում, գոնեմ։ Մի օկու խփի։ Արա ես հելա խաղից արա։ Ես ծիվացած։ Որացել էի կաշմարին։ Լավ, հելեք, հելեք։ Փասի մի։ Ախ, ի՞նչ կոնց է քայ ջան, լավ ենք, դու ո՞նց ես Էլեն ջան։ Դու լավ ես կարևորը։ Հելակ հա տղեկ։ Okay. Դե հելան կաշմար ջան, ախպեր դու խաղա, ապրես շատ։ Okay. Քես տենենք, թող մենք կբռնես մենակով։ Thank you. Շո հելան։ Так. Ես լեդնի գտքանի յուսիով ես անե։ Ախպեր, մոտ արապես մի 5000 յուսի անստեր։ Նա ասի քեսով ես առաջվա սայթով ստենց պատիտով ես։ Կաշմարը սյո, իրան հանում ես։ Կաշմարին հանի powerful-ին կանչեմ։ Ա, չէ՞ վայ կաշմարը մեջնա։ Սյո, լավ։ Հա։ Ախմայ բայց էլ տենց հերու տեղը չթռնենք էլի, մտ թռնենք այն տեղը, որ մի անգամ սլուկ կան։ Ախպես VIP-ը սկզբից վեգալ ես, ես սպասում եմ որ թռցնե ինքը։ Այս հետո տպի քեզ դոլի չգիտեմ ու տպի։ Ես էլ ոտ-ոտ գնացի լուտ անեմ այն էշնա հատակ եղա։ Լուտն է պետք էլի սաղովի հետ անենք։
Միամիտ, միամիտ. Եթե շիրուն աղջկա նկարը դրել են, YouTube-ի նկարը. Ավլադեց. Ոնց է YouTube-ում գործերը լավ առաջ գնում է։ Բան անեմ, նորմալ տեղ տանեմ, այն հեր ներքիրա տեղ է։ Ինչ։ Ո՞վ է տանում հիմա տղեկ։ Չչուգի։ Ես, ես, մտի փակ։ Ո՞ր ես ուզում տանես, որ մյատ նշիլ է։ Այստեղ եմ, Իվարյան։ Այդը լավ է։ Այդը լավ։ Ավի կաշվարը հելա բարա։ Չես ակգա։ Երևի ինտերնետն է։ Այս օրը բան է, գերոջի թե ցաղում էի, մեկը էն ինտերնետ փուլացավ։ Արա, բան է արի, գրանատ քցի։ Ահա։ Հայ հայա բան է, M4-ը վեգալում էի, արա հետ է։ Դա բախտը դիում են այլ մա։ Բլարի այդտեղ պատմի չէլ ախպեր։ Ու շատ էր ասակի։ Ա նորմալ է էլի մի դեր հա գնում եմ սիապ։ Մալադեց։ Մեկ։ Պապի ֆուլ դերեսան։ Մարդկաստ է։ Դիք մեր է տոպշի միս կլա թռա, բայց մի հոգի իջավ։ Օքեյ։ Բավ բոյ արա։ Մեզ են դնեն քանը։ Այնովը, արա կոշմոր են ուր է, իչէ, հենա մարդ։ Այն տունը։ Վրեն կյանք չկա։ Զենք է չունի, ոնց որ դաժը։ Ատե մեկը կա զենք չունի, խտեք։ Հայք։ Հա։ Բանաց մի հոգի։ Սե նորը բան արի։ Սանադ լաստիկ քեյսը հավաքե։ Ահա։ Հանը։ Դե վասին թե ոնց։ Մեկ այս աստեա։ Քոսի քոսի ախտը։ Դենս քայելա։ Օ՜, լավներ։ Դուրը դնա։ Տերեբրոյա տալի ախտը։ Արա հոփ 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 հոփ։ Որ դու ցարա։ Կրշի շտոլի ուրդուս գցեց։ Բրատ։ Այնա, կրիշն է, կրիշն է, արա, արա, լավ, արա, դու զզտուր լեկար, այնա, նշել եմ կրիշին է, հացի գարք եզի հանեմ աղպեր, արա, սա, արա, ինձ է խպետ, արա, արա, սա ես խպետ, դու զզտել է, աղպե, բայց որտեվ չիմացան տեղ է, քեզի խփես չհասցնի երևի նայ տենայր որտեղ է։ Որ շուտ նշեի։ Չէ, պատկերացնում եմ որ դե կլնի։ Այն արա։ Այս անդեր կասեն այդ գլխարկը հանձնել եմ գրել եմ don't kill me արա, էլի խփում են արա։ Որը կոշմարը լրի վեսի մորտը։ Էլենք։ Արա շուկա մինուս գնացինք, ծոզոց։ Մեն անգամ նկարադրեցի գլավնին, սաղ ասում եմ, որ 9 տարեկան եմ, բայց ես 14 տարեկան եմ։ Հա ոչինչ։ Դա ինչ անենք, որ ասում էին։ Լուսուն է, բանը լավ է։ Դա ոչինչ չի ասում, որ 9 տարեկան ես։ Всё։ Աշմարին երևի հանեն, հա։ Ալե իրան հանի երկու հոգի ազատ տղեկան, կանչեմ իրանցից ով շուտ գգա։ Զաֆին դանք։ Տեք տեք ա, բայց ես։ Հա շո, էքստոզին եկավ։
ըզած իսկական էքսկլյուզինաց է ուրիշը։ Չէ, չէ, ուրիշ է երևի, չգիտեմ։ Ռամիկոնա, Ռամիկո դու ես արա, ես ձիված ես թվա, քեզ ինչ ինչ էքստազի արա։ Իսկական էքստազին եմ, հետո կասեմ, լավ, հելնում եմ ռումխան։ Հա, հել, օքեյ։ Հա, փաստորեն ինքն է էքստազին, բրոսը չգիտեմ, էլի։ Սյոլա, մարդ չկա, ավտոպատվոր անջտի հետ ենք ընկերել, մարդ չկա որ, կամ եթե ուզում եք մեկի կանչեք, կանչեք։ Անջատած է ավտոպատվորը, ստենամով է եսի, դե մեկը կա, փորսեմ։ Overfull-ին չհասրի կանչեմ։ Հարա, հենա, լսպաս, տենամ կգա։ Փորսում եմ, եսի մեկը կա, տենամ, խովորի կա։ Ավ չեն գալի, Բոդամ։ Չո powerful-ն չի գալի ոնց որ, հա դուր։ Կոդու որ կոդան։ Հա բայ։ Ես լեմ ուրախ որ փոքր եմ, բայց չեմ դզում որ ինձ երկու տարի փոքրեր էին ասում էին Ույազի ջան, ես ինչ լավն ես պստո։ Բաս դո չէ դը տայով։ Բաս դո դոզած։ Այդ որ բարբարովա, որ խնդրեմ կասես, բաս դո։ Դու вообще որ բարբարով ես, որտեվ Երևանից չէր էլի դեմ հիշում։ Пасто. Ախպել է սմա։ Ա, անունը ոնց էր ասում, մորացա։ Վահ է, ախպել, վահ է։ Ահա։ Գերմանիայից է։ Վահան։ Թռնեմ ախպելը։ Որտե՞ղ թռնեմ։ Եթե թռնեմ լավ է։ Ստել է մարդ իշնելու մերը ստել։ Են PUBG News State-ից ինչ կա, չեն ուզում էմուլյատորով հանեխանք։ Հալա ենի բետա վերսյան էր։ Ես հատ գիտեմ երբ է բանը իսկականը հելնում։ Դու գնացիր ախպեր։ Արա հոպ։ Սրի։ Ա մեհեր ուր ես գնում արա։ Արա լավ։ Լավ դուք միտե իչեք։ Վայ քու։ Միտե չի, բաբշե վտանգավոր դեպը։ Լավ, ես ատափով կգամ։ Արա ես ասի ուրիշ մարդ է, արա մի փող խոսում։ Ատե մարդ մուրդ կա, բայց։ Ա, իջա վենա վերևը։ Լավ, ես ասեմ, իշնեմ գոնե միան զենք ճանեմ, որ դնեմ ավտո չկա ստենք։ Դու ուշադիր եդի քեզի չփփեն ախտո։ Ա, շա։ Մի բան կանեմ։ Այսա դուզեց ավտո կա։ Լա։ Վահե դու օրը մարդ կամ ուտես։ Օրը մարդ կամ ուտես։ Ադրբովնի։ Օրը ավտոյեմ նստում կամ ձեր մոտ տղեկ մարդ կամ ուտես թռամ։ Դե լավ չի որ մյունխենի պես։ Օրը գարը կրակում։ Օրը սարև արա ո՞նց ավտոյի մեջից։ Բան եմ անել։ Դե Վրաստանից ջամփ եք բացա կարամ այդամ գամ էլի դե ծանոթ ունեմ։ Բալում եմ դեմ ծանոթը։ Դիտուց։ Արա լավ ընկեր, արա ավտոյի մեջից խփեց գլխիցս հետևից։ Կամ անոթան են ֆոտիկից են գեջան։ Օդերը ասեմ։ Գասելի կա անոթան են դինք տելը։ Ի՞նչ կա։ Գերմանիա էլի։ Այլի։ Մտե որ։ Մտե որ տրանսպորտն է դու ախպեր Գերմանիա։ Որ համարի։ Ախպեր ես տրանսպորտներով ծում արա։ Համարով չի արա աս։ Ամենյոթայում դու բաբշե աշխարհը գրությունից թույլ ես մեհեր։ Արա դե կատակ եմ անում։ Արա ես գիտեմ որ կատակ ես անում, ասենք ես էլ եմ կատակ անում։ Գիտեմ, բայց ես կատակ չի անում, թույլ եմ աշխարհը գրությունից։ Պաստորեն թույլ ես։ Դե բան ենք անում, աշխարհը գրություն, աշխարհը գրություն։ Պորտուգալիայի մայրաքաղաքը դե ասա։ Գիտեմ, ախպես Լիսաբոն, տեսա՞ր չգիտես։ Գիտեմ։ Այս այդ չգիտեմ, բայց մայրաքաղաքները գիտեմ։ Գիտես, բայց
Ու քարտեզի վերա չգիտես որտե այ։ Այդիկ ամազայնը։ Ա քարտեզի վրա ինչի՞ս ապել։ Գերմանիայի մայրաքաղաքը։ Մեկը սամալյոտով է մեթալու։ Բերլին ոչ չգիտեմ, այ։ Պորտուգալիայինը Մադրիդն է ախպե։ Լիսաբոնն է։ Իսպանիայի հետ կարնի։ Հա։ Դե ուրիշ եմ ասում։ Դե Ռոնալդո էլ ուտեսան։ Դե ուրիշ եմ ասում, նայ։ Արա դա ավելի մեծ է։ Այդ արագ է սանը։ Չէ, ուրիշ եմ ասում, պետք է պատասխանես։ Սպասի։ Բայց ինչա որ։ Ամերիկա, այ ասում, ամենահեշտն եմ ասում, Ամերիկայինը որն է։ Չգիտեմ ախպե, բաբշե։ Արա լավ, արա։ Պետք է ինձ ես ասում թուլը։ Երևի բաննա։ Հələ։ Ոնց է դա։ Սպասի ասեն։ Մոսկվա։ Մոտիկ ես։ Մոտիկ եմ։ Ռաստով ախպե։ Համ բան չմնաց։ Մի երկու տար։ Կարո՞ղ Թիֆլիսնա։ Օրը ոչ ճոգիր։ Հալալա։ Ինքի երկու անգամ սխալեր, բայց ոչինչ հալալա։ Կարո՞ղ է վերջում ասիր։ Ադե։ Ասենք ֆրիզը 5000 USD-ի էր, իջավ 2000 ընգի։ Հա, ոչ։ Կարո՞ղ է USD-ն է։ Մի ատե հարցը։ Ահա, Էլենն է հարցը, Մադագասկարի մայրաքաղաքը։ Օրը դա ես չգիտեմ։ Երանգելը։ Ահա, ճիշտ է։ Լուրջ է բացի բանանք։ Էս Երանգելը իսկականից կա բայց։ Վահեյս Այլենդ արանք։ Չէ, չէ, ախպեր, ենք կրիվանք, սենանք ինչ ալնամ, էլ ենք սազաստենք, որ մերը լես կամ չպաս ես ախպեր։ Արը լավ, արը, չէ, դու խաղացեք, սենց խոսում ենք էլի։ Հանգիստ խաղացեք։ Նա ելի, լավ չի, նայում ես, որ չէ, բան է, ասենք, մեկան ներդա ձեխվում ասենք։ Ա, էլի, ենա վիզոս է ճտուցրիմ գակրը։ Որ ներվեր դա հելնում ասենք։ Ասենք։ Դես էս պերիլն այ պերիլը։ Լավ, պատմությունից դու աշկից լավ էիր։ Հիշում եմ ով։ Պատմություն։ Դու։ Ո՞վ ասեցա։ Եա, բայց ես հիշում եմ Outlast-ի ստրիմին, որ եկել էիր, տենց խոսում էինք բանին կա։ Դե ես Հայաստանի պատմությունըս դե word-ից էի անցել, համբուդրով նայել էի թեթև Tikram մեզի բաները։ Վիկիպեդիայով բացեք, ահորթում էի։ Ադե Ոշիքի բան էի ասում, եթե հո անգիր չգիտեի։ Լավ, մաթեմից հո ուժ եղես։ Ախպե, մաթեմի անուն չտես մոտես։ Արա, լուրջ եմ ասում, նատուրը ես էլ եմ բեսամ դուր մաթեմից։ Մաշկա, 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 վրացայինից հարցրա։ Վրացայինից, Սոմխեթի։ Ի՞ժ այս։ Դա տեսար է, դի գիտեմ, վրացայինը գիտեմ, Սոմխեթի ախպեր, բառը։ Այն։ Անտե Հայաստան եմ ասում էլի հետը, հերիք չի։ Հա բայց հարցը որն է դե։ Հարց է տել է Սոմխեթի։ Դե դե մետ մտածի ես երկու տարվա մեջ չասը։ Ավ։ Են որ բանի հայքի էր, հայքն էր հայա ոնց էր, ասեցել բան արա, վերացի են խոսա։ Ահա։ Խոսացի ախպի, լսում էր մի 10-15 չմ, 2 Եվրոպե խոսացի ոբշում։ Հա։ Ասենց հարջեր դիա անգե։ Ապեց, տես, գոնե վրացեր են մի բար գիտեմ, որն կամնտը չեմ կարա խոսամ, դրանով։ Ասենք կարաս բան անես է լինդ է, ասես Սոմխեթի, կեզի ճամպին Հայաստան, կամ բան կարաս։ Հպեն դեմքիս։ Սոմխեթի։ Դե Թիֆլիս բաբշե դա հայերը լիքն են։ Վրաստան։ Ամեն երրորդ մարդը հայը։ Հա, ամեն երրորդ մարդը Թիֆլիս կոնկրետ։ Հմ։ Իք ճավախ շատ։ Ճավախ շատ հայ են էլի։ Հա դե բա ինչ։ Վահան Տերյանը ճավախքից չէր։ Հա Գանձայից էր։ Արա ճիշտ է, Գանձայր ինք։ Ո՞վ էր ճավախքից։ Դե ոչ մեկ։ Հա ճավախքը Գանձայում այ ախպեր։ Ես առաջին տանը ճավախքում եմ ապրել փոքր, մեր գյուղի կողքն էր։ Տեսար, եթե գիտեմ, այն բան մի հատ լիճ կար է, որ պատ պասի ասեմ,
Փարվանա, փարվանա, տեսա։ Տեսար։ Եթե գիրի։ Դա հենց Վահան Դերյայի տուն հանգարանում եմ եղել 3-4 անգամ։ Ահա։ Մոլոդեց։ Լավ լիճ այդ փարվանան, սիրուն, հա։ Հա։ Կամ վախտա չեմ եղել, կողից անցել եմ այս քանի տարի առաջ։ Որ գնում էի վախալ քարակ, նեն յաներ էլի։ Այդ վախտ անցել եմ կողից։ Ավտո Վահանը մի քիչ Գերմանիայից պատմի։ Տենեն Գերմանիայում ինչ կա։ Ա, փրես։ Աշխատում ապրում ենք էլի, տենց։ Հա։ Տեսիմ։ Ինչա քեզ հետաքրքիր իմ ախպերը ասացան։ Տեսիմ։ Խառը էլի, ո՞նց է բաբշե, ինչ է, ո՞նց երկիա։ Հայրը շատ են։ Հայանակները տենց շոկ չի Հայաստանի պես։ Հա։ Օրո, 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 մի վարկյան։ Հայրա ախպեր, ծախ տեղերն էլի կնեն։ Տարբեր քաղաքներում։ Բայց այժմ նա ամեն ինչ թե թանգը։ Թանգը ախ։ Թանգը։ Հա։ Թանգը, բայց աշխատաբարձությունը լավ է։ Իփուն, ես մեծ մեհեր։ Արա քեց արա։ Մի փուն ծաղիկը 70 եվրո է։ Լուրջ ես ասում։ Այո, դա նայած ինչ փնջրա։ Դե հերախոս նա այժմ ախ։ Ես 21 ուլտրան կանա։ 500 եվրո։ Բարև, բարև Աշ ջան, բարև ախպերս։ Բարև Բրա ջան։ Ինչքան է, ինչ հեռախոսա որ քոնը, ինչ ես վեկալ է։ 21 ուլտրա։ Հա։ Նորը այն, այն, այն։ Դե ասեմ, դա մի օրում 1000 եվրո իշնի։ Հա։ Օպս քուշեք։ Ալա, համագի այ ախտեր։ Այստեղ դու գրանատ եք մարա։ Չէ, դիմա։ Արագեր ջան, մի քիչ մի պանիկա արա ու նորմալ մի քիչ խոսա, մեռնեմ ծածկ։ Այ ախտը կատակ ենք անում, անգեր ջան։ Ադե կատակ։ Այսօր էլի կլինի սթրիմ։ Չգիտեմ ախպերս, չեմ կարծում որ էլի կանեմ երկրորդ անգամ։ Բայց վաղը հա հնարավոր է էլի։ Չի խոսում դես։ Դե ինքը կողնգեր նա, բայց մենք նոր անոթացել ենք, մի քիչ չփենք։ Հանա խոսի։ Ոչ ներվար էլ չեմ բաս դենց։ Ախպերս։ Օպ, զգուշ։ Հավ, ինչ անանքան։ Արա, ես տանով ախտում արա գլուշի դելով։ Նենցա մենք էլ ենք օպես ծանոթացել իր հետ, Վահե ջան։ Էլի սենց էլի։ Ադե լավ է, սարա մեռնեմ հետևից, հետևից։ Այսի չի ախպեր։ Ո՞ր են արա։ Չի տեր ախպեր։ Դե ո՞նց է խփում մարդ չի ջոգում։ Արա, արա, անդեից էլ ախփում արա։ Ո՞յ արա։ Բայց մատ նայեմ, լեց դնա ո՞ր է ախփում։ Չէ, չի տեր չի ախպեր։ Շո։ Ոնց որ առանց հատտաչի կոնֆիգ ունենա։ Այսա նայեմ եմ եթե մի իրան։ Մեր օպե։ Ահա։ Լայքերը դրեք ժողովուրդ ջան, ապրեք շատ որ նայում եք։ Ահա։ Так։ Բարձրակ, ի՞նչ բարձրակա ապոլոն։ Ակամայից հիշեցի, զզած։ Թե չքանը ոնց հիշեցիր, հալելա։ Մեր շուտ ասեր լայվի մեջ ես, մլրվեի։ Դեմ հավայ ես կանչում խան։ Չէ, արա, ես եպ եմ հավայ կանչում։ Հա։ Բա։ Ինչ կա, ոնց եք։ Այո, ախպեր։ Ախպերս արդեն հասա ռանգը սալմա 5։ Մալադեց ախպեր։ Լավ ենք, դու ո՞նց ես Միկո ջան։ Ավնանիկս բայց։ Թույն։ Օրիգինալ է։ Ուտեմ տավը։ Դապե մադե ինչ ինի։ Ինչա։ Ինձ կտաս բանը հով այդ լիզերը։
Մի վայրկյան, մի վայրկյան ախպես թե բան եմ դնել է Տերյուլի դեղում Լայքերի համար շատ շատ մերսի ժողովուրդ ջան Դա բայց է 3 լայք է դնեք 10 լայք հասնենք Դենա մի քիչ հովանանք էլի շոկ այսօր Չասետ երբ շոկ չի Բայց դե որ դնեք լավ կան Տաքս ու եթե նոր մարդիկ եկան ալիքում կարակ պատպիսկա լինեք որ հետագա ստրիմները բաց չթողնենք ախպերն ջան Всё. Экстрин, аса кези регламани. Всё, Элен. Ռիսկական։ Մեկ էլ ունի экстрин регламани, մեր экстрин էլի իս չինական։ Ագեմ էլի չինական։ Ասենք երեք ամիս առաջ եմ անցել, մեր դասատուն անկան տանջում էր, բայց անգիրը մորանալ կնդի, պարզա Դե հալալա, որ իտքան սովորել ես, ես էլ էի օրինակ, ճանսք սովոր էի, բայց ես իմ Սկի չեմ էլ իշում ենք անցել ենք, թե չէ տնձ բա, այդ կո գրածը, ոնցոր չենք անցել, ուտեղ անցանու Սեպան էքսիզիս են դարձը, տղես մեն, ասեն գներից կոստերել եմ դետիս Երեք էքսիզին առաջին անգամ վեպ կամերա ու ստրում էր արել Մալազեց Մի քոյն է տեսնանք Մատ լավ տեղ կտանես էքստզի Հանա զայանով ասեմ չէ էքստզի Կարատ մտնիք բանի, Սիրյուսի բանի հետ խաղանք էլի Yeah, okay. Take home, huh? You take home, then send me. Okay. You never made it. Okay. Inch, okay, okay. Yeah. Mirror, go down the look, Nick. Love show, homing. Okay. The chain, my heavy wire, I'll put it in the center of the pocket. What shall I see? Catch up. Չխանգար ենք էլի ախպեր Ատենց բաների համար բացնավոր Այս կամացա դա է Չէ, լավ չի լսվում ախպեր Չէ լսվում ա, շատ լավ լսվում Ա, դեր Չէ լսվում ախպեր Ասում ենք հարգել ես բացում ես դեղ Չէ, չէ, ծավոտ կանամ Որսենց շատ ենք խոսում Լավ էլ, նենց հավեսով, չեր դե, բայց ստրիմ է այդա, համ ստրիմ է, համ կամանդ մի խաղ աղպետ, կի ասել խոսալով անցիք է, չէ սաղաց, որ մեր ձեները պագենք աղպետ Հավր տոքոս Նանց անձրալի կանստրին էլի Բայց որ մեզ նիս մեկը մերնում Հզեց, իզի Ովա չորսիք ուզում Նո Եք ուզում չորսիք Չէ Հա, դե կրիվ էր անում ախպերացում Ես էլ եմ ուզում Ուրդ է? Ա, շյո Ուրը, ուրը Հասենք չկայնդ է Մարդ կամ հետ կվրա Այս այս շենք են են աղպեր Սիվի եմ որ այդ մետքի վերա ավելի շտակը դերը Հունգա Այք էլ եքստը ձեր հետ լու օրո եմ 24 տզեց ձեր հետ լու տանենք Հենա վեր 4-6 տալի Ես հատնում էի Սա ասի տալիս ես Մոլադեց, ուղահ է 4-6 տան Դուր եթե պետ չիք ես Եթե պետ կա չէ եք թոմ ունակը ճարեմ հետո
Ապտալամ յամպիկով մի էր Եկսը սիրուսը ստրիմը անում, գնա բանարը Աղա բանարը, դզես վերցիք Ես բոր եմ 24 սպտասնեց Ով, ես տա? Ոտ կեզ որիգինալ էքստազի տեղը դրի Վերցիք Եմ 24 սպտանը ման, դզիս հախ Մենք իսկական էքստազի, ասմամ ես մեկ ես իրանից են բեր Արի սովա կարակումի, արա հա տեսամ Արի ստել է արա, հա տեսամ Ապրես, արա գրանա չունեմ արա Ապստեք արյակ ատաղեք Աստեք արյակ այկեք վեկալեք Դու ես գրանա տալի հով Այ վահ է ասում հով Չէ ես եմ տալի Հա հա Ապշեք չունեմ գրանա Հառաց Ու խոչը տարյակ այ Այլապես եկրով թարը Հայսը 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 ուրուշ տեղից գլխիս տվին Աղպեր են որը ուսում Հայնա հայնա առաջ է գալի տղեք Կանքիս մեջ եկրով թանքամ է Այստեք քարի հետևն է քարի հետևը մտավ Հայն Ես քարի հետև, նա? Հա, հա, տե, մոտավ քարի հետևը Հա, են ալա Չէ, չէ Չով էր Բարմի զոնայից կպել են Սպասում ես հրկենի հանեն Միատ էլ այլ Հալի հով սպասի միան սանց խպենք կպատմ ես էլի աղբեր Շխուրը պես ամդ Այստեք քարի հետևնը Այնը քարի հետևնը թեթև կպա Ախետ քարի հետևնը այ աղպեր Ահա ես գիտեմ են մեծ քարի հետևնը այ աղպեր լավանձը չխպետ Ես էլ էտ մետքի վրով գնաց գիտեմ են քարի հետևնը Ահա Դներող եք լավ ես եմ ուման սխալ նշեմ Հենա հենա Արա մեր ար դու ումիք Ուսը մաշտեմ Սպահայց գիտեմ են մեծ քարի հետև նա Դա բախքվել ու տեղ չունեի դա բիտար ես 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 արա ես իչ լավ ուտուն են ես Ուտենամ ինչ կա պրից էտ բան ամպես կան Բայց ստելի մարդ մուրդ կնի տղեք Երևի 4x ովա ուզում Կարաբինը վերցրի կնդեղի 4x դու ինձ եթե պեջ Այս, այս կտե Միում բետը նմ շլեմ կար Եկի կովա վեկալում թերսիք Կես պետքա վահ է Չէ աղբեր ես Հա, շոտ եք վեկալ Վեցիք թր ասենք Դենք տնում Չեղ Սրոտը այս ասկյա Չո հելանք մենակ ես տաներիս չի խպեն Առաջի Հայց նիկը չորդ լևլ այն էր Ահպետ Ոպ Հեյն են հեյն են հեյն Ա բոտ ալավ ես Իշտ ուղ կրնում եք դրանց ես Ու ինչ է դա ասպիտ ապտինք է դա Ով էր լետ նիկով սպեց Որոշ ինչ արեմ իրեք պատրոնով Բայց բոտեր էին լավ սրանք էլ ենք Բոտերից մակրեցինք կարտեն Մեր կարողա FIFA խաղաս Հա չէ այ աղբեր ինչ FIFA Են է կոմպով Լագատ անում ա խաղալուս մհետ Չէ, ինչը FIFA-ն թե ես Հարգեն Հա չէ Դեմ, դեմից Հախոս իչքինական, ճապոնական էտ որիական FIFA-ները Հա պեսամ, ոնց որ կոմպի FIFA ալնի Հա չէ աղպը Պրոստը դեմից միքո, որ հենց իշտումամ տեքստուր գեքը մի քիչ ուշա բացում Հա,
Ուշա բացում տեքստուր կիկա, բայց հետո որ բացում ես, յո։ Ես սրա վրա 90 FPS է։ Հա, Վահեն էլ է կոմպով խաղում, իրան էլ է 90 FPS։ Հայ, ես կոմպով չեմ, հեռախոսով։ Չէ գինեմ։ Իշում ես, որ կոմպով դա չէի կարում կրակեի։ Երկրորդ խաղը։ Չուս վիծելն է շատ է դրած Վահե, թե քիչ։ Էտի խաղի բանի հետ է, չուս վիծելի։ Հա, էլի։ Բան ախպեր, բլավնի, մեկ էլ 90 FPS։ Չէ, մկնիկի էլի հետ, հետ եմ ուզում ասա մկնիկի։ Ա, այդի, էտի պտի մտնեմ նա եմ, չեմ իշեմ ախպեր, չէ, տեն շատ չի։ Էդի ինչ կավ ունի որ։ Դե 4x կա, 4x։ Դե մկնիկի բանն է, էլի որ ֆրցնում ես արագ բանանում։ Հա, հա, ճոգեցի։ Էդի տենց շատ արագ չէ, բայց թույլ են չի էլի ասում։ Ահա։ Այդ զոնից դուրս գա, մեկ հետ գնացեք։ Մեքենի արել։ 4 հոգի մարդ է մնացել։ Մեքենաներ էլ նայ զակոնի։ 5։ Հա, բայ։ Չջոգի ախպեր, ես դրոպինգ կապած չէր, կապա բրոնի կասկեն չվեկալ է։ Մենակ նայեցի ոնց որ վեկալել էր դատարկեր։ Բերիլ էր մեջը գցած։ Էս է մեր դրոպնը։ Մյատ էդ հազա գցեց, հենա, ընդե ծուխը հելնում է։ Հետան կնդե։ Հենվ սպասեք մի գնա վերաբանա։ Հելեք հա, ոտ հետան կնդե։ Կխթե նախպեք։ Նա մաշտ, մաշտ, մաշտ։ Նշի։ Ուրդ է։ Չէ չէ, դրոպի մոտ տարներ, ես ասի մաշտ արա։ Արլո, վախեց այո։ Հատես կամարատ մերք է վիճասնում է հետ։ Հմ։ Հատ է վիճասնում է հետ կամարատ մերք։ Հատց բան է արա, չատին է նայամ, իչել էր։ Մեր կամերայով բանով ստրիմ արա։ Հա, դզեց։ Այս ամի օքի։ Այնը։ Այսը։ Նշի, նշի։ Այնը վազումը։ Այդ ոնց որ բոտա։ Չէ խաղցողը։ Միատ կպամ։ Որը հոպ։ Այ ես կու։ Որը միատ դրան կպամ եմ 24-ով։ Հատը պրիվ ես կանանը, արպեն սովակ։ Արա լավ, արա, ոնց ախար։ Ասի մի գրտեք դրոպ։ Արա լավ, արա։ Արա միատ ոտին եմ 24-ով կպամ է։ Բան այա խերը չեմ ջոգում, արա։ Իրանք ջոգի նաս տխվին։ Չուտրի են։ Տակ։ Կրոն բացանք է անդը։ Բացի ախպեր։ Եվ բահուն ես բացի։ Ես ու Վահեն ենք։ Ես ու Վահեն։ Սրոգը տվեք։ Կամ չի գինեմ, ոնց ուզում եք։ Դաբավի ստրոզյան։ Դավել եմ։ Բաց այմ սանք։ Կալի միշտ ապովի ենք հասվեն։ Դավացի։ Եմ 24? Դավայ։ Հուգ եմ տվել, Վահե ջան։ Տվել եմ ախպեր ես։ Ա, քեզի, ահա։ Չէ, էքստազին եմ մտավ, էքստազին դրուգ եմ։ Դասաց, հիազել եմ էքստազի հետ խաղամ։ Հալա հետ։ Հետ չորևաց։ Ստրիմի աունը փոխեմ գրեմ էքստազի հետ ազին ազին։ Ես գովա էքստեզին եմ, ինքը OG էքստեզին։ Դրանք դրիվ տարբեր բաներ են։ Գիտենք։ Դե ա, բանը, այն որ չի երևում, կողքի է ստանում, դե ինձ անեիր OG գրե իր երի։ Աղբեր, ու ես իրան չեմ ուզում նմանակը, նիկա դրել եմ, իմ կլանի անը։ Տակ, ռում ունես, մեկ վսը մեկ հանք։ Չէ, չունեմ, Fortnite Fortune աղբերս, չունեմ ռում։ Հենա, Միքոն ունի, փոշը մեր ընկերներից, հենա, ինքը բացում է 2-2-ի դեմ խանք։ Ախպերս, ես ռում չունեմ, ունենայիք խանգ մեծ աճիկով, բրատ ջան։ Ահա, ախպերսյո, ձայնս փակելի։
Գնաց ինքը վեր։ Հա, այսա կանչեմ։ Եսը դու ենք։ Ես իմ երևել է, եթե դու ուզում ես։ Հա, մեկ աղբեր իմ մոտ։ Գնաց ինքը։ Շո։ Շո աղբեր։ Դուզած 2-2 դեմ ենք խաղում, ես ու Վահեն ենք տոքսիկն ու էքստազին, չինական էքստազին, բայց օրիգինալ էքստազին չի։ Ժողովուրդ ջան, չիմանաք էլի, էքստազի հետ ենք խաղում։ Շո, տնենք ով է գրում։ Լայքերի համար ապրեք շատ։ Ժողովուրդ ջան։ Так, բրո, իսկ նա վրա Իրան ասես բացի խաղանք թե չէ։ Չէ, ախպեր, հիմա 2-2-ի դեմ ենք խաղում, բրատ ջան, տենց շատ էլ չենք էլի։ Որ հեսա որ ռում ունենամ, կպահեմ ախպերս։ Կբացեմ քանք, եթե դու էլ գաս, լավ կլինի ախպեր։ Չունեմ էլ, ես ակլանից որ թողի մի հատ վերցնեմ, երևի մի երկու օրից կթողի երևի։ Ահա, ինչ են խաղում, որ տոպվի։ Ե, M24. Որ ես M24 չունեմ։ Հա կարաբին որ խամիշ կլինի։ Չգումար, այսինքն չի ապացուցում մտած։ Լավ, ես ձերով կխփեմ։ Որը կյանք չեմ թողի վրան։ Ահա։ Why quarter խփեց։ Անսպաս լավ, ես կարաբին որ խամիշ կլինի։ Սնայպա էլի։ Լավ իրան դիմա։ Ահա չէ։ Չէսա կկրենք։ Ոայ օրը։ Արածից դեվեմ խաղամ դա։ Արդե տոպովի խայինք էլի ախպեր։ Լավներ։ Իլեմ 24-ը դու։ Շո ախպերս եղավ Fortnite Fortune ախպեր։ Ոայ քորը։ Դավայ քես տենանք Վահե։ Ախպեր, չեմ ճոգում, ի՞նչ ալնում, բայց ոչինչ դուխո։ Բրեմ 24-ը տվեք։ Որովհետև դու ուզում ասես մի պատրոն անելը։ Հենա, հենա։ Գնա։ Օպ, կպամ ոտին։ Կփեցի։ Ուրա։ Հետևս է։ Ի։ Արա սկորպիոնով ախպեր։ Սկորպիոնով կար։ Դա չէ, այդ պրոստը տենց կփեց։ Նորը լավ արա։ Nice shot. Օխ, լավներ։ Ոխ կապամ կարևով։ Շատ լավն է։ Շո, խզարում ենք։ Հայ քուարա, մի հատ կապած չնգավ։ Արա չէ, չխփեք։ Օփ, փոխում են կարաբին ու ու զարժատ ենք ա։ Նա մի հատ է կապած նա։ Եկավ, եկավ, եկավ։ Շո, կարևորը խփինք։ Ուրա։ Nice shot. Արա լավ, արա։ Ուխ, կողքից։ Շա կարևորը կերում ենք։ Նյանը լավ կողքից։ Նյավներ։ Ուխ։ Մնեմ 24-ը։ Ալավ։ Հենը։
Հաչը մի քան բարա մի փաստերի մոտ։ The blue team is in the lead. Cover me. Հետո նայ դեմնա։ Ուրա հոպ։ Ոխ, լավներ։ Կպամ միատ։ Լավնա։ Շատ լավնա։ Շանս չունեն իրենք։ Ձերս բացվի։ Ո խորը։ Արա լնայալ, արա այդ որ բանից իրած բազայից դուս են գալի էլ է կարմիր են է։ Ահա, խպեցիր ուրոնը չգնաս։ Այկո։ Ատա յա, ալը։ Ահա հետևից։ Մին քոն խփած։ Հարալն։ Ուրավնա։ Հարալա վրա չմ ուրոն չմերով է։ Ռովը։ Արա դե ախպեր ավեմ ընդպետ է գալու մախարը։ Խփեմ։ Գարեվորը։ Դեմից կարաբինով խփեմ, չմերով է։ Կյանքերը գնաս պրոստ։ Կպամ, լնա ելի չմերով արա։ Cover me. Նա ոչ չսանում է նակո։ Ձերս ասում եմ։ Killing spree for the blue team. Great. You're about to win. The red team doesn't have a lot of time left. Մեսեսեսա։ Օ Քրիստովին։ Ուրա դա է։ Մեկա, մեկա, մեկա։ Այկո։ Արա կպտում եմ, քիչ չի ընկնում, արա։ Լավ էլի, արա։ Հենա, արա։ Նոմա որ թռվում է։ Արի էստա։ Օխ, լավներ։ Արա լավ էլի, արա։ Վատ եմ արել։ Արա կարը մի եսքում։ Արա ես կարը բին արես։ Շո մալա դեր չինջի։ Չինջի բրո։ Աղպեր ես պսըթակամուն ամբայց թազաղակ եմ վերցել կարանք խանք։ Կարանք աղպեր ես ես ա։ Երևի ես ռումը պրծանք։ Հեսա որ կլասիկ խանքը կանչեմ աղբերես։ Շատ լավն էր, 26 kill մալադեց։ Սաղսել ավ խաղաց։ Շատ քիչ աղբեր։ M24 երևի մի 5 ամիսա չէի խաղաց։ Չէ լավ էր մալադեց։ Հելենք։ Ապրեք լայքերի համար, ժողովուրդ ջան։ Մալադեց։ Մերսի շատ։ Շո։ Վիդեո։ Մալադ է ստղիկ, դզեց։ Մի հատ է խաղանք։ Էլի ունես ռումը։ Ա, ով ունի ռումը։ Ես չունեմ, եթե ունեմ։ Ունեք ռումը։ Ես չունեմ։ Ես չունեմ, ասպրես։ Պրոսի եթե բանան չեմ բաղում ստրում, թո մնա խաղանք։
Դե բացի մի հատ է տոպովի խանգ եթե ունես։ Ունես տովա բացում որ։ Ես ախտի ձեների բանը կյո դրեք խոսանք։ Շո, օքեյ, բայց դե տոպովի կդրեք։ Չէ աղբերս, պաստոր են տեղ չկա բրատ ջան, չորսոքով ենք թակավոր ջան աղբերս. Պասի դու մեջն ես, չէ մեջն են չես աղբերս, դաժը մոնցով տե. Աղբեր կամ ես է խամ, պրինցիպի երկուսը երկուսի դեմ ենք խամ է աղբերս, տենց որ դու գաս անավասար կլնի. Սս տեն ամրլ է ինչքան ժամանակա որ շստրիմ էթումա ջոգինգ չորսակով ենք աղպրես տեղ չկա, ես գիտ եմ իոնք ու տեղ կա են է պարձով ես չկա. Ասա եվի ես էլ խանք կամ երկու ատեք խանք կամ էլ չէ երևի տեն ենք աղպրես. Ներող բրատ ջան, ապսոս որ տեղ չկա, կան չէ մեծ հաջիքով աղպրես գիտես, բայց որ տեղ չկա մնաց մյուսին երևի աղպրես. Կարամ ես էլ գամ բալուս, բալուս, լուսին է ճամ, բալուս աղպերս, կարամ ես էլ գամ իրեք ուս իրեք խանք. Հա, դե հելը սպասեք, ալը մի ռոպը. Բա ոնց տղեքին ասեմ, որ սպասեն են եթե տենցա ուրեմն. Արա լավ, ոնց ասեմ ինչը բացեն. Թու սխմեցին։ Արա լավ, արա մի քիչ շուտ իմանայինք ասեինք աղբեր, կասեի չեին բանանիք, դեզեք կկանչեին նոր։ Ձակ ասել եմ Արմեն, հա Արմեն ջան ներող աղբերս, դե մորանում եմ բրատ ջան, այդքան հեշտ չի մոշտ մորանում եմ աղբերս, այս կփորձեմ իշեմ սիրոս այնց հետո։ Արա ապսոս, արա արա տղեք, երկու հոգի էլ մարդ կային, ուզում է ասեի չբացեիք, իրանց էլ կանչեինք, իրեք իրեք հայինք։ Արա բայ, շո ալյո, լսում եք տղեք։ Ներող եք աղբերներ ջան, Fortnite 4 ջան ու այդու ջան, արդեն բացել ենք էլի, չկարացին ենց անում չբացեն ձեզ եք անչեմ, ոչ ինչ մյուս ենք խանք աղբերներ, եթե տենենք, եթե էլի ռում լինի, եթե չէ, ինչ հարած, սամոնցը չնի, ինձ էլ է սա մի երկորից ռում երվիք, թողիք գվեկալ եմ կբացեմ աղբեր, սաղովիք խանք։ Եարա լավ որը, շո մալլած ես միքո։ Իդյան եմ վաղտ են չէ խաղում, խիչ են ստարար։ Ինչ ես ասում ով։ Excellent work. Good kill. Dead. Ara zarija che yare. Spasi irar hete tankeli tes. Ներող եք աղբերներ ջան, ինչ արած, ինչա որ ռում չկա չի լինում, արա որ սաղովի խանք։ Արա աղբերես այդ իսը դրուկ տուն ավսեքի, շո այղավ աղբերես, ես անպայման հենց եսի պրծնենք, ես դրուկ կտեմ պրաճա։
Չարած, շատ կուզեմ, շատ եմ ուզում, որ սաղով իր արետ տաշաստենք, բամ, հավեսով էլ են, որ ինձ էլ ապես եմ դուզում, որ ոչ մեկ ոչ մեկ ես չնեղ անավան, բայց, այն որ, որոլովներ, այդ են որ չի լնում, էլ է ասենք, գտրումի բանի պատճարով չի լնում, արա, որոլովներ, որոլ չին չեն անում, արա, ապրեք շատ բայց լայքերի ու պատպիսկեքի համար ռախպեններ ջան, ժողուր ջան, ովքեր երկու նոր բաժանորդ ունենք եսօր, մեկը վայներ, մեկ են չգիտեմ, ովա որ աղպերնա, բայց մերսի շատ կեզ աղպերես, որ պատպիսկ այս էղ է, ապրեք շատ, աղպերներ ջան, շատ զգացված եմ, փորձենք, ես մի երկու իրեք ամսում ասենք 500 բաժանորդի, որ մի հատ խաղարկություն կազմակերպենք, դնենք, էլ ինչ կփորձեմ մի բան կազմակերպեմ, որ սաղովի հետաքրքիր տժասնենք, մի բան ձեր համար խաղարկեմ, էլի, ամեն դեպքում 500 բաժանորդ ենք հասնում. Սյո, լավ, ձենը միասնենք, ահա, սյո. Մի քոլը կենտրոնացի չկրվենք. Այկ որ ուշտ չկրվենք. Որհո, բան չասին. Որոնը լավնա բահ է աղբր. Արա լնդեն նա յարա, այդքան կապում չմ էրով. Ներքևը, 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 խպի. Արա այդ կենքան կպամ աղբեր արա. Հոծելի չմ էրով. Բայ արա. Արա լավ արա. Իս ձիված ես թվայ անգեր, ինչ ուրոնա այթում. Մա վերջապես մի անգամ խպեց. Կամ է պտի գլուխ տաս, որ նոր մի քիչ ուրոն գնա. Այն է հով պով պով. Ոպ գլուխ եմ տվե. Արա լավ չկացիր, խպես մի քո գլուխը ի տվե. Ահա լնդեն է ինգել էր, այդքան կպամ է, վեջը չի, բայի Արա անդեն է երա նոր էր բանեղ է, ռեսպեղի կարմիր էր, որոնը չեր գնում. Ադե ուժեղ են խավում է։ Բեսամբ որոնը ունի, ակտում է հեր։ Սյո, լավ, կեզ էլ խպեմ պրծնենք։ Սյո, չէ ուրոնը շատ լավն էր բահի։ Պողոտերի մեջ ով բանով, ունձ ասես կպնում էր։ Սանիս տանք ու հելնենք։
Հսա դրուկ տամ աղբերս Հետի ճան Ապրեք շատ լայքերի համար եվ ես մեկ անգամ ժողորդ ճան մերսի շատ Ահհը Լմի իրոպը տաղեք Բայց մի քոն էր է ուզում գար աղբեր էքը սնը նովա որ Աղբես խալվալ Մսյան հանի Հանց ենց ամունցոր այդին աղբոր Հանվա վաղթ է, օնլայն էր կանչի Հանց չյա Եպրովի, պեսան ձևի որոն ունես աղբեր, նա պտնում էր մերնում Հա, մալատ ես վահ է, շատ լավ էր աղբեր Այդ իլը դեմից չենք խաղում աղբեր մենք դաշվես Այդ ինչ է իրանում Հա դեմից Հանը ծպանում էր ենք էր դեմից ուրախացամ ասեմ ես եկը կրենք են է չէ Մինչև իմա աղբեր ես լեմ դի կրող չի էլ է տոպվի դեդեն Այն ասել խե ենք ու էդ խաղում Քո դեմ Ուրեմն աղբեր նայք Վահ է լսում ես Հաղարգուս եմ վաղ երկու վես երկու կանենք, դու իմ կողմիս կգաս, ասպե վերջում 500 յուսի կտամ կեզի Դի ես կմտեմ ստրիմի չատում կգրեմ կասեմ ձեզ խապում են ժողովուրդ Հոսը բարա կեզի կտամ այ ասպե յուսի կտամ Արը չէ ես պելչի, արը կ Նեգատիվ բան Եբե ստրիմերներ հետ խացեղ է լես միշի հետ Քրաշի ամհի Բանի հետ եմ խաղցելով լայվի հետ եմ խաղցե աղբեր Հա հա բա ինչ եմ արել Նել բեսան ձևի ուրոն ունի Հա ինչ էլա դե կոմպով 90 FPS 2 full HD-ը Իրա հետ եմ իրան եմ խաղցե կրե բանին եմ կրե աղբեր Անունը ո Բրոկանք 3-3 Հումը չունենք էլ աղբերը սպրծա բրատ ճան Հել հումը չունենք երկու ատեր էտ էլ ծխեցինք Հորձի այ աղբեր կարագել չեի կարում դարժ է Հրոմ չկա տղեք հանք Աղբերը ես 7 օրով ունեմ պրոստը մի չեմ ակտիվացնեմ էլի հետ մոմենտնա Հիմա որ ակտիվացնեմ կարող եմ Սորա բաղն է, դիտենց 7 օրով ծորես մի օրվ ամար Հա չէ աղբեր, թոմնա, հավայ Մի օր պետք գա Գիտեմ որ մի ու շապատ, սելի շապատ տուն եմ էլ, ատենց արդեն գիտեմ, ես վավշա ռումերս ակտիվացնում եմ, կծմեմ չատ Ով գալմ գալմ է, դիտենց Ինչ անենք? Մի հատ տան չանք Մի հատ է տտեմ է խաղանք Հարձին Մարձ լիվիկ խանք այ աղբեր իշտ է դեմ է Դուք աղբեր որոշեք ինչ ենք խաղանք Հետա ժողոր ճան ենա մի շապատ եթե մեր աղբերը իրա 7 օրով ռումը ակտիվացնի են այլի սաղովի անընդհատ խանք Մի երկու երեք օր հավեսով կտաժեսնենք Հետա նենց որ սպասեք տենանք ոնց կստացվի ուսով եմ սաղ չոտկի կլնի ու հավեսով կտաժեսնենք ռում մեր բան Այլա դեզում Ահա, շո Բակ, նիտվայկյան Այկսի դեզում ա չէ ես չորը Չէ ես իտեր Ինչ ենք խաղում իմա տղեք Բիվի Սյո դե դրեք է թանք Ա, բան է Նարա դե միքո ես բանը Սետը իշտ բանով ես արե Պրեմիումից եմ անը Ա, պրեմիումից Հեպեսը 4-ը դեր Ես շարվարս եմ լուսիով առայ Նա վաղթ է մի բարգյան ես կեսից մի ատե վրոսնեմ Երեք մի 250 յուսի կցեցի համ Մեջից որ լերնի կնգնի ինձ կտաս, ով Հարա ռուլետքից լերնիք չին Հա
Ինչ են։ Այո, ասի քեյս ռուլետկա էլի։ Յուսիով ռուլետկա։ 10 յուսիով ռուլետկա, հա։ Ես երեք յուսիով ռուլետկա կգործեմ։ Որական միա դա թողում 10 յուսիով, 5 բանից սպասում եմ էլի։ Դե դի Discord-ով հետո միած ամեն դեպքում կոդերը կուարկես, չէ՞, գոնե միա դիք լավ։ Այո, ասպե վնաս չես տալի, դու է կարաս տանես, ես է կարամ անում։ Իսկ ո՞նց է դու վահեի ասած սայթը փակեն։ Թքենք փայտիկի։ Ախպե, ով գիտի, մի դա սպայով յուսի են գսում, չէ, ասենք փողով իսկական ծրագիրը օֆիցիալ։ Այս մի դա սպայով գցում եմ իսկական։ Մի դա սպայը, չէ, բոնուսա տալի, բանա տալի, ով կնա ինչ այդ։ Ախպե, համբերեք, MMO սայթովս բացեմ, պարոլն ասեմ, մտեք CDM խաղանք 416 էլի կամ ինչ ուզում եք։ Էլի ռում։ Ա, 400 խաղանք։ Ուս պրովեյ։ Okay, լավ, բացեք, հիմա տենամ կարողա չաթում էլի մարտի կրնեն, իհարկե կանչեմ դղեկ, եթե Ջոգի ախպեր Նիկի Պաուլովիչ ասիր։ Նիկս կոփի արա դրուկ դուր կանչեմ, այս կաման թխանք ախպեր, բան ունեն, դրուկ տասարակ։ Կայնի, կայնի ասեմ ախպեր։ Թոմի հոկի հելնի, այսա ես կամստե։ Ոբշեմ դես հելնում եմ, կկանչեք ինձ տղեկ դուք։ Էլ կոպի չանեմ, թազա չկրեմ, ախպեր, ես ներողը։ Սի այդին, մեհերի չհայտեմ կատում խտեսանդիր։ Ասվե բա ոնց ես կալու, թե ուրիշ էր ալում։ Ասա աշկիս խանք, ժողորջան։ Մեկը թո հելնի ասեմ ասեմ։ Ովքեր են չատում, ովքեր են ուզում նոր ռում խայինք։ Fortnite ֆորջան ախպեր։ Ախպեր է դո պովջին է ակ ուրիշ գրոն հիմա։ Հա ախպեր ես, դես պասի հետո ջան։ Ինչ ասում ես չաթումը երկու հոգի կա, չէ՞, ուզում ամեր հետ ռում խաղա։ Հա, հենա, մեկը հենց հիմա Էդոնա մեջն է, խաղի մեջ էլա, ոնց որ սպասում ա։ Մեհեր, լսում ես, մեհեր։ Հա, հա, ասա։ Հեն վաղտ որ բան արիր, ասիր Պորտուգալիայի մայրաքաղաք է։ Ահա։ Վա առաջին տարը հուշի հիրիմ։ Լը։ Լյուքսեմբուրգ։ Չէ, Լյուքսեմբուրգ։ Երկրորդն է ասա։ Ու չէ, արա ոնց էր։ Ի, ի։ Լիբանան։ Ճոք, տղա, գցել եմ, մտեք։ Հենա, ID-ն գցել է։ Վահեն։ Դες հիմա ոնց մտնեմ։ Միվարկյան հելնեմ կոփիան։ Տոզած, հենա, չաթում ID-ն գցել է Վահե ախպերը, Պրինս ջան, Էդո ջան։ Գրի մտի ախպեր, տենամ ես ոնց եմ մտնում։ Մալադեց Վահեին, մերսի շատ ռումի համար, կազմակերպչական աշխատանքների համար։ Արա ոնց մտնեմ, արա չգիտեմ ձևերը։ Սենց, հա։ Հետո, հա, այս արա։ Ստե պտի գրեմ 84 21 7 5 6։ Չէ, սենց չէ։ Չէ, սազած չէ, արա, վայցի։ Այ օրը սարեվարա։ Ավ խոդ արա բայ։ 1, չէ՞։ Ավ շատ դզեց։ Տաքս։ Տակ, հիմա 4 հոգով ենք, ովոն էլ կկլնենք 5։ Էլի լիքը տեղ կա։ Տղեկ ջան, ասեք էս հետ ամստե։ Ի՞նչ ինչ եղավ։ Ահա։ Ովքե էին ուզում ռում խաղանք, ախպեներ, քանի շանս կա եկեք խաղանք։ Հետո քանի շանս կա հենա։ Պայդին պարոլը չաթում գցած է։ Ովքեր ուզում են եկեք։ Ռումել տժեցնենք մի քիչ սաղով իրար հետ։ Ու վсё, քանի շանս հնարավորություն կա, էլի։ Հետո մեկ էլ ես իմ երբ։ Так, բարև ախպեր, ինչ կա, լավ ես, բարև, բարև Գագ ջան, բարև ախպերս, լավ, դու ո՞նց ես ախպերս։ Դու լավ ես, բրատ։ Կարո՞ղ ա գազ ռում խանք ախպեր։ Հենա պրովիպը ID-ն ու պարոլը գցել է։ Եթե ուզում ես կարաս միանաս խաղանք ախպերս։ Լայքերի համար եւս մեկ անգամ մերսի ժողովուրդ ջան։ Ով ոբշեմ ովքեր ուզում են եկեք խաղանք ժողովուրդ ջան, սպասեք։ Բայց սպասի, հա Վահե ջան, սպասի, տենենք երևի մի քանի հոգի էլ կգան ախպերը գոչ տաս։
ես մի հատ այդի ասեք ու պարոլ աղբերներ հենա վերևը գրել է գալ ջան ինչ որ վերև հելնես վերև ես տնամ կարամ կոպի անում ես հեռախոսը ոնց որ չի լինում կամ լսեն ծանում Զագրեպիստը շո հենա Զագրեպիստը իմ աղբեր չատում սենց ավելի հեշտ է հենա ID-ն պարոլն էլ 1 է գալ ջան ընդամենը 1 գրի ու արի աղբեր շո Զագրեպիտ եմ արա չատում ID-ն Ես էլ երևի խաղանք ու ես կհելնեմ աղբերներ ջան։ Ես ռումն էլ սաղ վիտաժսնենք։ Ահը, շո հենա գագն եկավ։ Շո, իրեքի դեմ դոզած։ Շո չէ, էլ մարդ գալացող չկա ժողովուրդ ջան։ Քանի շուտ է, հետո ուշա լինելու ոտև։ Երկու օկու տեղ կա։ Շո, գնացինք, լավ, գնացինք։ Դժվար էլ մարդ մուրդ գա։ Ովքեր է չեկան, ինչ ասեմ, ափսոս։ Որ մի քիչ երկար մնայի ստրիմին, ովքեր ուզում են գային, բայց չեր լինում շանս, կարող են գային, բայց լավ։ Ինչ զենք, տոպովի աղբերս, տոպովի ինք ոնց որ խաղում։ Ովքեր ուշացան, ինչ անեմ, Այս անգամ էլ հնարավորությունը կար, ով եկավ, եկավ աղբեր։ Այլ չեն կար, արդեն ուշա։ Շո, տոպով ենք, չէ խաղում։ Հոպ։ Ora. Դա կարը սաֆը կային արա տղեկը։ Ուրը մի ոպա։ Սմենակ ես եմ խոմարա չեմ լուգում։ Խե սաֆը կա, խիչ ես խամ։ Հա։ Իտերս եմ միացնում, ասեմ։ Նե։ Լուրջ ես ասում։ Կատակ եմ ասում։ Հա, դե խաղա։ Դե խաղա, արա կրվում ենք։ Քան դոնատ եմ արա ակում։ Շքան ես արա։ Լավ, կենտրոնացեք, խաղացեք, կրենք։ Այսպես չի կարող շարունակվել։ Որո լավ է ստուրանը սպանում է։ Հելում եմ դեմը նայմ աչկերիս կյանք։ Խաղա, խաղա։ Արա Դսացախ կյանքերը հանեցիմ ես չխփիմ բայց Այ ֆրիդես չկան կա Killing spree for the red team Խփի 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 Արա կյանք չկա բրեն խփի Այ արա լավ արա Օգտվում արա Մի պատրոն էլ Չորին Օրը լնդելի կյանք չթողեմ է Killing spree for the blue team Ora вообще չեմ գտնում ora անգեր
Orlov. Aha. No. Nice shot. Cover me. Orlov ore ira urunidem. Vahe urunidem kalni khagalara. Germanian. Դունմես Գերմանիան ինչ անում։ Հոլանդի արա։ Հայաստանի չեստա։ Չէ, Գերմանիայից է։ Հայաստանից լինել տենց ուրոն։ Ուրդուս։ Կրվում ենք, նորմալ խացեք գրենք։ Հորը վախում ենք։ Որոշ ինչ ավեմ էր կոքո, երկուսին։ Արի մեհեր հետևից ես դիմարս սայտեղը։ Պտե երկուսող պենգը։ Որը լավ որա գլուղ բան, ինչ ասես տավիմ է, մի պանդրոն էր։ Սյո կրվան կարա։ Team victory. Մենք լավ ենք անում ես տղորոն, օրը նորմալ սարքան։ Բայց ամ դուժեղը։ Բերուրոն նա էլի ինչ անում է քի խաղը։ Սյո, սաղին պապուլյար ուղարկեցինք, ուղել ենք։ Շատ ուժեղը ուրոն արա, չի լինում։ Լավ ներ աղբերներ, հա շատ լավ ներ աղբերես։ Մալադե, ծաղին ջիջի, գուտ գեյմ բրով։ Տակ, ծաղին մալադեց։ Հանիսիտ ես խամպինգ այդ իշկանա։ FPS-ը սինը։ Նու տատանվում է էլի 80 տենց 75 Պինգը տախ։ Պինգը մինչև 40 Մալադեց աղբներ, ուժեղ խաղեր։ Մինչև 40, 45, բայց 50 չի հասնում, ոչ էլ հասնում։ Ես դինը 60 ա, բան վեշն հետ ավել։ Հիմա 68 Սյո դե էլ չկարում հա աղբերով Վահե ջան։ Շո դե լավ։ Էրիկ չէ։ Ափսոս լավ մարդ։ Էլի եք ուզում 416։ Գանում քիչ էր էլի։ Ելել են ասա, ռևանշ եմ ուզում։ Հələ դու արի Վահեի դեմ խաղահով։ Հələ արի խաղեք ասեմ։ Այախպե Վահեի դեմ խաղացի մի անգամ։ Չէ, նեմ 24-ին, բայց էլի լավ էր խաղում։ Չէ, դու արի մա տոպովի խաղա, որ իսկական էֆեկտը զգաս։ Ինտերնետի էֆեկտը։ Գլուխ գովալու է չէ, որ ասեմ դու գիրեքով ես մենակ չեմ փքի։ Ուզում ես դու մենակ ու մենք գիրեքով խաղանք։ Տեղերով։ Դո չէ, ախպեր դիխով գովալու բանա ինչա, չեմ ձքի այո։ Չի չեմ ձքի ինձ համար, որովհետև տարբեր կոմերից խփեք ախպեր։ Գիտեք։ Իսկ որ ասենք մի ազին-ազին լինի, հաստատ դու կգրես։ Ինչ թվում է։ Ա չէ, ազին-ազին կգրեմ, այս աղիքը։ 100%։ Դե եթե ունես, ուզում ես բացի աղբար, եթե չէ։ Քելիկ։ Բացի աղբար։ Քո արմարությանն է աղբար։ Դեմ չատ էլի, թե անջատել է։ Չէ, քսի չատ, չէ, չեմ անջատել, քսի չատ։ Քսի չատ էլի Զագրեբի տանը։ Շատ գիտեմ, 2 ժամ էլի արդեն։ Սյո, բարև իմ աղբերներ, լավ եք։ Աղբերներս, լավ աղբերս, դու ո՞նց ես, բրատ ջան։ Դու լավ եղի աղբերս։ Մենամ կյանքի դրոմ ունեք։ Հա, աղբերս, այնա, մեր Վահե աղբերս ապ կբացի, ID-ն կգցի չած, Զագրեբիդ կանեմ, դու էլ կարաս միանաս մեզ խանք, կարուսել ջան, բրատ։
M416 հա։ Հա, ախպես, էլի M416, բայց թմերը կփոխվի, հեսա տենանք էլի։ Всё, պասեք քենա գծից Զագրեբից անեմ։ Պոանը, всё։ ID-ն հենա Զագրեբի տարածա, պարոնն էլ 1-ը։ Всё, ID-ն գծածա, պարոնը 1-ը, գրեք մտեք ժողովուրդ ջան։ Սաղից սպասում ենք, ես էլ թափով մտնեմ, քանի տեղ կա։ Հետո այս էլ խաղանք ու կստրիմը կանջատեմ, կհելնեմ ախպերներ։ Երկու ժամ արդեն ստրիմարինք էլի, հավեսով մի քիչ օգնեմ։ Այս խի չգրեց արա։ 74, 87, 23, 5 Այս խի բան չի անում։ Չջոգիմ, 7-ը չի աշխատում մոտոս։ 7, 4, 8, 7, 23, 5 Ոնց էտ լոբին ես ուշեստու էտ։ Արա ախպերը 7, 4, 8, 7, 23, 5 Սյո Սյո, ովքեր ուզում են ռում խաղան մեր հետ ժողովուրդ ջան, եթե մարդիկ կան, հենա չաթում Զագրեբիդ եմ արա ID-ն, մտեք, պարոնն էլ 1-ը, հենա տեսակ ես էլ գրեցի, մտամ։ Հլի 3 հոգու տեղ կա, քանի տեղ կա, ովքեր ուզում են մտեք խաղանք ախպերներ, հենց վերջինն է խաղանք ու ես կհելնեմ։ Ստրիմը այսքանով կավարտենք այսօր։ Ովքեր եթե մարդիկ կա, որ նոր են ալիքում, կարաք պատպիսկա լինեք, տենց լավություն առած կլնենք։ Համել ստրիմները հետո բաց չեք թող ախպերն ջան։ Կասես երբ գոտամ։ Սյո ախպեր, օքեյ։ Ներա բայջա։ Так, dark skill, վահեն, տոքսիկը ես։ Դեքստոսին արդա երկու օկու տեղել էլ կա, հա։ Հեսա գալիս են։ Գալիս եմ։ Սյո ախպեր, օքեյ։ Դու էլ որ գաս։ Սա քիչ անհավասար լինում։ Լևոր չեն սյո, լևոր հիմա 3-3-ի դեմա տենանք։ Որ 4-ը 4-ի դեմ դզվենք լավ կլինի։ Այս գոտվիկ տղեկ։ Երեխի գոտվիկ։ Մեր ախպերը չեկավ կարուսելը։ Ոնց որ, թե եկավ, չգիտեմ։ Եկել էս ախպերս թե չէ։ Մի հատ կասես։ Ինչ գործ։ Է Ֆրանսիա։ Արա, դու գոտը վեր Վահե ջան։ Ահա, գոտը վեր։ Ո՞վ ասես գոտու։ Դու ախպեր։ Ես։ Ես չասեմ գո ախպեր, ասեմ սպասեք, սա երկու հոգի էլ գան։ Այն էլ սկսար։ Այնա երկու հոգի։ Չեմ բան։ Գոյտը հետո սխփել եմ ախպեր։ Այերևի չլսար, չլսվավ կամ ասեցի սպասի գան։ Նոր գոտաս լավ, ինչ որ է։ Այերա, ես ինչ բինդը գալի։ Իզիվատ ես տվարը։ Չխի գոտոյ ես էլ է գալի։ Ինչ անեմ աղպերս որս արև։ Երևի սխալա լսեմ էր աղպերը բան, գոյատով է չգինեմ։ Այդ է լավ չի էլ արա, որ ես չեմ բացում ռումը։ Խորես բացե ես չոտկի պայի գոգը տա ելի։ Արա լավ էլի արա։ Էլի ռում ունես ախպեր հետո, թե չէ։ Ահա ախպեր։ Ունես։ Բայց այն հետո հելում եմ բրատա։ Հա, օքեյ ախպեր։ Ավ դենի։ Ա, էլի։ Շուտ չէ լավ ախպեր, մալադեց Էրիկա։ Այդքան էլ որ բացեցիր, մալադեց ախպեր գոհենք։ Ամեն ստրիմի յատ է ինչ ասում եք դուք։ Էդ նումերը դել չէր նումերը։ Չէ դե Ժորժ ջան, ունի մեր ախպերը, մենք չունենք, վենակ ինքը ունի, ինքն էլ չի կարա ելնում ասրանից հետո։ Դե ինչ արած։
Մենց հատ տեղը շատ էլ չէր, ընդհանրապես երկու հոգու տեղ էր մնացել։ Բայց էլի այս քանի օրը այն է, մեր աղբերը սա 7 օրով ռումա բանանելով վերցնելու։ Այդ ժամանակ կարագակ մի 7 օր մի հանգիստ кайֆված կլինենք։ Այն ու շապատվա վրա մեր վահե աղբերը, որ ինքն է հիմա բաց է, 7 օրով կվերցնի, մի 3-4 օր ստրիմ կանեմ, սաղովի երկար քանք։ Այդ ժամանակ հաստատ սաղովի քան կտժեսնենք, չմտածեք։ Այնքան քան, որ կհոգնենք։ Հսա տնա բաբշե ոնց են 7 օրով ռում վերցնում։ Տնա միձևանեմ գոնե ես է վերցնեմ, որ 7 օր գոնե հանգիստ մի քիչ խանգ մեր համար ավեսով, որ ոչ մեկ ոչ մեկից չնեղանա, էլի։ Սաղասել որ խանգ։ Ինձ էլ վեսամ չի դզում, ասենք էս պահը, որ ինչ որ մեկ ուզում է խաղաբան մեր հետ, ու այդ ռումի պատճառով չի կարում, ինձ էլ վեսամ չի դզում, բայց դե ինչ արած։ Հարմարացնենք, որ սաղովի խանգ։ Так что ներող եք աղբերներ, ովքեր որ ուզում էին գային արդեն մտնում էին, բայց կամ տեղ չկար, կամ ռում չկար, այսօր ովքեր ուզում էին, էլ այսօրվա ստրիմինգ գային խային, կամ էլ նոր գատով տվեցին, չհասրեցին դա։ Սոնսոր կրինք ես եա։ Սաղի կրինք։ Դե բանենց ուժեղ թիմը։ Վահան նսաղքի պավո, վահին նսաղանի։ Հա, տոքոս։ Հայտ է ուզում ասեղ էլ է։ Այ։ Ես ասեմ սաղ վահեի մեղթո դարդ։ Շո։ Հետի լեկ կիներ է, կանի ատ է սա պոմշներ է կնայեք։ Օրը 24, օրը չքան քիլի է բարի դա եղբեր։ Դու մենակով էր երևի խաղում իրանց հետ, մենք պրոստը կողից նայում էինք։ Ոնո լավ է։ 24 քիլ, իզդիված ես դա։ Չէ, շատ լավ է խաղում, մալադեց։ Եվ իս քիլերի սաղ մեծամասնությունը ինք հարեց։ Սաղնը լավ են խաղում, մալադեց, ալալա։ Շո, մտնեմ։ Նմանապես է։ Շո, դե լավ, աղբերներ ջան։ Վահեն էլ է հելնում, ես էլ եմ հելնում։ Աղբեր ջան։ Եթե եմ հելնում, մնաց էքստազին։ Շո։ Դե շատ ուրախ ենք, Վահե ջան, շատ հաճելի էր աղբեր։ Նմանապես, մեռնեմ սրտիդ, նմանապես աղբեր։ Դե որ ստրիմ անես, դա արդեն է զանգուլակը դրել եմ, կմտնենք։ Հա։ Այ եղավ աղբեր, ապրեսիդ։ Դե լավ մնա, դավայ աղբեր։ Դե դավայ ձե տղեք։ Քեզ էլ հաջողով ջան, մի քոն թռավ։ Դե կտեսնենք դավայ ձե։ Ահա, օքեյ, մենք մեր ձևերով։ Ահա, մենք մեր ձևերով։ Все, окей, да лав. А, капи меч. Да лав, ай, ахпер, давай. Да, мне. Все же, урджан. Эсэл сэнц. Эсэра мэр стрима эскан нэр. Ахпер нэр джан. Апрэк шат, вор наю мэйк. Эскан жаманак апрэн мартик, овке наю мэйн. Лайкери хамаре мэрси шат шат, ахпер нэр джан. Тас нэнг лайк хэнк, апрэк шат. Тас лайк хэй асэ, вор эсэр коне хас нэнк, эна. Инг лайк хэл авалэк дрэл, ми банэ лан сэлэнк, вопшэм. Դե ապրեք շատ աղբերներ ջան, ժողովուրդ ջան, որ ձեր թանկագին ժամանակից տրամադրում եք իմ մալիքին։ Ուբշեմ գալիս եք, նայում եք։ Ովքեր գալիս են խաղում, ենք ձեզ էլ շատ-շատ մերսի աղբերներ ջան, որ
Ովշեմ ամեն ինչի համար շատ մերսի պատպիսկեքի համար բանման, ովշեմ խարը էլի Տաք, շոտ է, աղպերներ ջան, ժողուր ջան, ապրեք շատ, լավ մնացեք Գանդիպենք հաջորդ ստրիմների ժամանակ Տավայց է ժողուր ջան, գնացինք